Ստամբուլի համատեղ կոորդինացիոն կենտրոնում հացահատիկի արտահանումը վերահսկող կազմակերպությունը, ուկրաինական եւ ռուսական պատվիրակությունները վերահսկում են ուկրաինական հացահատիկի առաջին բեռնափոխադրումը Օդեսայի նավահանգստից հեռանալիս։ Ուկրաինայի ենթակառուցվածքների նախարար Ալեքսանդր Կուբրակովը հայտնել է, որ նավը տեղափոխում է 26,000 տոննա եգիպտացորեն։ Միացյալ Նահանգները սպանել է Ալ-Քաիդայի առաջնորդին Աֆղանստանում գործողության ընթացքում։ Նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ Աֆղանստանում անօթաչու թռչող սարքի հարձակման հետևանքով սպանվել է Ալ-Քաիդայի առաջնորդ Այման Ալ-Զավահիրին։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարգու Տերեշը նախազգուշացրել է, որ մարդկությունն, այսպես ասած, միջուկային ոչնչացման սխալ հաշվարկ է։ Մինչև այժմ մենք արտասովոր բախտ ենք ունեցել, բայց բախտը ոչ ռազմավարություն է, ոչ էլ վահան, որը թույլ կտա կանխել աշխարհակաղակական լարվածությունը միջուկային հակամարտության վերածվելիս, նշել է Գուտերեշը։ Արևելյան Կոնգոյի Բենի տարածքում Ուգանդայի հետ սահմանին գտնվող Կասինդի սահմանային կետում միջադեպ է տեղի ունեցել, որի ժամանակ ՄԱԿ-ի խաղաղապահները կրակ են բացել։ Երկու մարդ զոհվել է եւս մի քանիսը վիրավորվել։ ՄԱԿ-ի ղեկավարն ասել է, որ վրդովվել է, երբ ՄԱԿ-ի Մոնուսկո ուժերը խոստովանել են, որ իր որոշ խաղաղապահներ կրակ են բացել անբացատրելի պատճառներով, հավելելով, որ արդեն ձերբակալվածներ կան։ Երեքամյա բրազիլացի երկվորյակները, որոնք ծնվել էին Գանգի միացմամբ Ռիո դե Ժանեյրոյի հիվանդանոցում վիրահատության շնորհիվ բաժանվել են։ Բժիշկներն այս վիրահատական միջամտությունն անվանել են իր տեսակի մեջ ամենաբարդ վիրահատությունը, որին նրանք պատրաստվել էին վիրտուալ սարքավորումների օգնությամբ։ Արթուր և Բերնարդո Լիման հայտնի էին որպես գանգուղեղային երկվորյակներ։ Այն չափազանց հազվադեպ հիվանդություն է, որի դեպքում եղբայրներն անատոմիականորեն կապված են միայն գլխով։ Երկվորյակների վիրահատության համար պահանջվել է 23 ժամ։ Հնդկաստանի իշխանությունները հայտնել են երկրում կապիկի ջրծաղիկի առաջին հնարավոր մահացու դեպքի մասին։ Արաբական Միացյալ Էմիրություններից վերադարձած երիտասարդի մահից հետո Կերալայի նահանգի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ հուլիսի 30-ին մահացած 22-ամյա հիվանդի վրա կատարված թեստերն ապացուցել են, որ նա կապիկի ջրծաղիկ է ունեցել։ Երիտասարդը ջրծաղիկի ախտանիշներ չուներ։ Նա հիվանդանոց է ընդունվել էնցեֆալիտի և հոգնածության ախտանիշներով։ Շիա ազդեցիկ առաջնորդ Մոքադա Սադրի հարյուրավոր հակառակորդներ բողոքի ցույց են անցկացրել Բաղդադում։ Իրաքում խորը քաղաքական ճգնաժամի համատեքստում լարվածությունն աճել է, երբ Սադրը մերժել է վարչապետի թեկնածուին, որին առաջադրել էին իր հակառակորդները։ Ցուցարարները գրավել են երկրի խորհրդարանը, որը գտնվում է այսպես կոչված կանաչ գոտում Բաղդադի ամենապաշտպանված տարածքում։ Ոստիկանությունը ջրային շիթեր է արձակել ցույցերը ցրելու համար։ Հոկտեմբերյան ընտրություններից գրեթե 10 ամիս անց երկիրը դեռ մնում է առանց նոր կառավարության։ Իտալիայի մայրաքաղաքում քամիների եւ բարձր ջերմաստիճանի պատճառով հրդեհը բռնկվել Ռոմի լեգենդար կինոստուդիայում։ Հրդեհը մի քանի կիլոմետր տեսանելի սև ծուխ է բաց թողել, սկսվել է կեսօրին բացօթյա տարածքում, որտեղ վերակառուցվում եւ ապամոնտաժվում էր վերածննդի Ֆլորենցիան։ Դուշացներ, թունավորումներ կամ լուրջ նյութական վնասներ չկան։ Ֆրանսիայի հարավարևմուտքում գտնվող Ժիրոնդի ափամերձ հատվածի անտառներն ու ճամբարներն ավերվել են կրակի հետևանքով, նաև հրշեջների կողմից անտառահատման գոտու ստեղծման համար, որպեսզի կրակը չտարածվի լանդես։ Անտառային հրդեհները տարածաշրջանում այրել են մոտ 21,000 հեկտար անտառ։ Այս տարվա հուլիսին Տիեզերական Հետազոտությունների Ազգային Ինստիտուտի կողմից գրանցված 5,373 հրդեհները 8% ավելի են համեմատած 2021 թվականի նույն ժամանակահատվածի հետ։ Հաղորդվում է, որ հուլիսը համարվում է, այսպես ասած, ամազոնյան ամառվա սկիզբը, քանի որ փորձը ցույց է տալիս, որ անտառային հրդեհներն ակտիվանում են դրանից հետո։